Ուրեմն մեզ պետք չի ձեր ժողովրդավարությունը, վերցրեք, գնացեք ստերես, պետք ին կոշիկի տակ եմ դրել, տակացուի վրա եմ կպցրել կանադական դրոշ այդ տերևով, հա, հիմա կոշիկիս տակն է, դա, եթե պետք լինի, կանադայի դեսպանին կարող են ցույց տալ, ինչքան հաճատով կան հիմա, հիմա այդ հաճացողները քիչ են, այսինքն դեսպանատները գալիս են, սկսում են հաճացնել, ճիշտ ասած, մենք չենք ուզենա, որ մեր ընդդիմադիր գործընկերները, մենք հարգում ենք իրենց, բայց չենք ուզենա, որպեսզի այդպիսի համերաշխության մեջ մտնեին, ուրեմն իշխանությունների հետ բազմաթիվ, շատ կարևոր և սկզբունքային հարցեր։ Իսկ Հայաստանի ամբողջ քաղաքականությունը այն է, որ ադրբեջանցիները Հայաստանը կարողանան անցնել մտնել Թուրքիա։ Բայց այդպիսի գրեհիկ բացատրություն, այսպիսի հոգևոր թեմայի իհարկե անսպասելի էր։ Բարև ձեզ, Կրկինյուր Փատիրիկունը և շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի Ընդհանուր Միության Շարժման Գործադիր Կոմիտեի անդամ Սիմկուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, այս անգամ ոչ միայն վատ լուրեր ունենք, այլ նաև բավական պոզիտիվ լուրեր։ Տեղեկացանք, որ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի Ընդհանուր Միության Շարժումը 3 մշակութային կենտրոն է բացել, այն էլ Արցախում, Ընդ Որում, Բերձոր, Աղավնո և Ստեփանակերտ, ինչ կասեք այս մասին։ Բարև ձեզ հարգելի հեռուստատիտողներ, այո, շարժումը շատ ակտիվ գործունեություն է ծավալում և մեր մշակույթի հանձնաժողովը, հանձնախումբը, որի ղեկավարն է հայտնի գրական գործիչ, գրականագետ Աբգար Ափինյանը, այցելեց Եղավ Աղավնո և ուրեմն հետո Բերձոր և Ստեփանակերտ և խնդիրը նրան հետևյալն էր, նախ աջակցել բնակչությանը, ովքեր Նիկոլի և ադրբեջանցիների ճնշումների տակ են այսօր հայտնվել, երկրորդը դու գիտեք, որ մենք այցի զուգահեռ արեցինք հայտարարություն և կոչ արեցինք, որպեսզի Ռուսաստանը իր խաղապահ թողնի այդ երկու կետերում, Աղավնոյում և Բերձորում, որպեսզի ուրեմն մենք կարողանանք այդտեղ պահպանել մեր բնակչությունը, բնակչության անվտանգություն և այդ գյուղերը չտեղահանվեն։ Եվ հանձնախումբը գնաց, որպեսզի աջակցի, ոգևորի այդ բնակչությանը։ Այդտեղ ստեղծվեցին մշակութային կենտրոններ, որոնք պետք է նպատակ ունեն նաև զարգացնել հայ-ռուսական մշակութային փոխհարաբերությունները և ընդհանրապես մշակութային կյանքը աշխուրացնել այդ բնակավայրերում։ Պարոն Բաբուխանյան, բոլորը արդեն գուժում էին, որ Վերջ, Աղավնոն և Բերձորն էլ, այսպես ասած, հանձնեցինք, տվեցինք, դուք մշակութային կենտրոններ եք բացում այնտեղ, սա որոշակի առումով նաև նոնսենս է։ Դե ինչ-որ մեկը պետք է մի դրական բան անի, չէ, բոլորը գուժում են, հետո գնում են, ուրեմն հանձնում են ինչ-որ տարածքներ, խոսք իշխանությունների մասին է, ընդդիմադիր որոշ ուժերեր, ուրեմն անընդհատ միտինգներ են անում, բայց դրանից նույնպես ոնց որ թե շատ բան չի փոխվում, բայց պետք է նաև ինչ-որ մեկը գործ անի, մենք համարում ենք, որ սա գործ է և փորձելու ենք դրանք զարգացնել և շատ լավ է, որ մեր մշակույթի հանձնաժողովը Աբգար Ափինյանի ղեկավարությամբ այդպիսի ուրեմն եռանդով կպել այդ գործին, նախանձախնդիր է եղել, որպեսզի մենք կարողանանք դա իրականացնել, տա աստված, որ մեր մոտ հաջողի և մենք էլի ենք պահանջելու, որպեսզի այդ բնակավայրերը չհայաթափվեն, որովհետև նման պահանջ նոյեմբերի 9-ի համաձայնագրում չկա, նշանակում է Նիկոլը և ադրբեջանցիները միասնական ինչ-որ բաներ հորինում են իրենցից, որպեսզի հայաթափեն Լաչինի միջանցքը, այդ դրա նպատակով դա արվում է, որպեսզի հեռացնեն իրարից Արցախը Հայաստանը, սա է նպատակը, իրական նպատակը նրանց սա է, բայց եթե չկա նման պահանջ, եթե չկա նման կետ, որ պետք է այդ բնակավայրերը հայաթափեն, ինչու եք հայաթափում, դա
Այո, դավաճանություն է, հերթական դավաճանությունն է, հերթական հակահայկական գործունեությունն է։ Ուշագրավ այցելություն ունեցել է նաև Աննա Հակոբյանը, նաև մեկնել է Սյունիք։ Ինչ կասեք այս մասին, որովհետև երեկվա ամբողջ տեղեկատվական աղմուկը նրա շուրջ էր, որ ընդդիմադիր համայնքապետերը, հա, ովքեր նաև Հայաստան Դաշինքի անդամ էին, ոմանք վերածնվող Հայաստան կուսակցության ներկայացուցիչներ էին եւ այլն, վարդերով են դիմավորել, մյուսները բավական ջերմությամբ, հա, ժամանակին Սյունյաց ողջուններ էր, հիմա կարմիր վարդեր։ Ինչ կասեք այս մասին, պարոն Ալուխանյան, եւ ինչի մասին է սահափաստում։ Դե մի մասը Հայաստան Դաշինք է, որը մեզ համար, որի գործունեությունը մեզ համար ավելի շատ հարցականներ է առաջացնում, քան տալիս է պատասխաններ։ Մի մասը առաջադրված է եղել տարբեր արևմտամետ կուսակցությունների կողմից, եւ երբ որ առաջադրվում էին այդ տեխնասությունները, մենք այն ժամանակ ասում ենք, մեզ համար անհասկանալի է, ինչու են մարդիկ առաջադրվում ծայրահեղ արևմտամետ կուսակցությունների կողմից Սյունիքում։ Դա նշանակում է Սյունիքը դնել արևմուտքի ի վերջո այս կամ այն ձևով ազդեցության, եթե չասենք կառավարման տակ։ Եվ նույնն էլ Նիկոլն է արևմտյան հեղաշրջում իրականացրած անձ։ Այսինքն իրենց թելերը ի վերջո գնում են մի կետի, եւ զարմանալի չէ, որ այդ կետում դառնում է այդ համերաշխությունը։ Հա, դրա համար պետք է նայել արմատը որտեղ է։ Եվ եթե այդ քաղաքապետերը առաջադրվել են այդ կուսակցությունների կողմից, ովքեր ամբողջ օրը հայվում են Ռուսաստանին, բայց Սյունիքը ո՞վ է պահում այսօր, Ռուսաստանը, չէ՞, Ռուսաստանի զորքը, չէ՞, ռուսական զորքը գնացել է պահում է Սյունիքը, բայց քաղաքապետերը առաջնորդվում են, ուրեմն, ինչ-որ անհասկանալի ուրիշ թեզիսներով։ Հիմա որի անցից յուրաքանչյուրին առանձին-առանձին հարցնես, կասեմ, իհարկե, մենք կողմ ենք Ռուսաստանին եւ այլն, բայց այս դեպքում հարցը ցակում, ինչու է առաջադրվել հակառուսական կեցված, ուրեմն ծայրահեղական ձևով արևմուտքին ծառայող եւ արևմուտքին պաշտող եւ արևմուտքից կառավարվող ուժերի կողմից։ Բայց այդ մարտիկը եւս հալածվեցին այս իշխանության կողմից, նույնիսկ նույն Քաջարանի համայնքապետը քաղբանտարկյալ էր բոլորովին վերջերս, պարոն Բաբուխանյան։ Ինչ փոխվեց հենց հիմա, հա, եւ ինչու է այս անգամ այդքան ջերմ հանդիպումը։ Ուրեմն, ինչպես ասում են, կարողացան լեզու գտնել։ Եվ դրանով ամեն ինչ պարզ է, հասկանալի է։ Նորից եմ ասում, պետք է նայել արմատին, խնդրի, ոչ թե մակերեսային դրսևորումներին։ Այդ դուք անդրադարձաք Ռուսաստանի, հա, դերակատարության Սյունիքում, մինչդեռ հենց հիմա պատրաստվում է Հայաստանում բացել Կանադայի դեսպանատուն, ընդ որում հենց ռուսական ազդեցությունը Հայաստանում նվազեցնելու հետ կապված, սա ոչ թե կարծիքներ են, այլ հենց Կանադայի արտաքին գերատեսչության պաշտոնական հայտարությունը, որ իրենք Հայաստան են գալիս ժողովրդավարություն, անվտանգություն եւ ռուսական ազդեցությունը նվազեցնելու համար։ Ժողովրդավարություն են բերելու նրանք եւ ռուսական ազդեցություն են նվազեցնելու։ Ինչի մասին է սա փաստում, երբ մեր արտաքին գերատեսչությունը փաստորեն բավական ոգևորված ողջունել է այս դեսպանատան բացումը Հայաստանում։ Տեսեք, ինչ վերաբերում է Կանադայի ժողովրդավարությանը, իրանք ինչ են հասկանում, այ ես մի նյութ եմ վերցրել իրավունքի Telegram ալիքից, որտեղ ասում է, որ Կանադայի ուրեմն բանակը թույլ է տվել իր զինծառայողներին հակնել հակառակ սեռի շորեր, ունենալ երկար զինծառայողները կարող ունենալ երկար մազեր, երկար եղունգներ եւ մարմնի եւ դեմքի վրա ունենալ դաջվածքներ։ Ընդ որում, ուրեմն ասում է, որ բոլոր սեռերը, երկու սեռերն էլ կարող են ուրեմն հակնել մեկը մյուսի շորերը, եւ տղամարդիկ կարող են հակնել ուրեմն կիսաշրջազգեստներ եւ ունենալ կանանց ուրեմն այլ հագուստներ։ Այստեղ բացի ուրեմն առանձին դեպքերի, օրինակ, դա չի թույլատրվում շքերթների ժամանակ, բայց մնացած ժամանակ նրանք կարող են, ընդ որում կարող են ներկել մազերը ցանկացած գույնի
Իսկ դաջվածքները ամենտեղ կարող են ունենալ, բայց այդ դաջվածքները չպետք է ուրեմն սահմանափակեն այլ քաղաքացիների իրավունքները կամ չպետք ունենան արգելված կազմակերպությունների սիմվոլիկա։ Ուրեմն սա կանադական պայծառ ժողովրդավարության դրսևորումներից վերջինն է, երևի այդպիսի դրսևորումներ բերում են մեզ մոտ։ Ընդհանրապես ես չեմ հասկանում, երբ որ օրինակ Մեծ Բրիտանիան, հա, կամ Կանադան, կամ այլ երկրներ, ովքեր ունեն թագավոր կամ թագուհի, ասում են, մենք ժողովրդավարական երկիր ենք։ Եվ ո՞նց եք ժողովրդավարական երկիր, եթե կա մեկը, ձեր թագավորը, որի ձեռն է ընդունել օրենք, չընդունել օրենք, ստորագրել ինչ-որ օրենքի տակ, չստորագրել օրենքի տակ, ընդունել ընտրությունների արդյունքներ, չընդունել ընտրությունների արդյունքներ, այսինքն ո՞նց եք դուք ժողովրդավար երկիր։ Կա մի հատ թագավոր, ժողովրդավարությունը ենթադրում է հանրապետական, ուրեմն պետական կառուցվածք։ Եթե կա մեկը, որը կարող է օրենքով իրեն տրված լիազորություն, այսինքն դա միապետություններ են, սահմանադրական միապետություն է, նույն Կանադան, Մեծ Բրիտանիայի թագուհու ենթակայության պետություն է, գլխավոր դերակատարում այդտեղ Բրիտանիայի թագուհին, Մեծ Բրիտանիայի թագուհին է։ Հիմա եթե կա մեկը, որը կարող է այդպիսի ուրեմն ինքնական որոշումներ ընդունել, որտեղ նա թագուհի է, հա, դուք ո՞նց եք կոչում ձեզ ժողովրդավարական երկիր։ Ժողովրդավարական եք, որովհետև ձեր տղամարդ զինծառայողները կարող են կանանց շորերով և երկար եղունգներով մանգալ։ Այդ դեպքում, եթե ժողովրդավարությունը դա է, վերցրեք ձեր ժողովրդավարությունը և, ոնց ասեմ, հեռու գնացեք Հայաստանից։ Հա, սա ինչ վերաբերում է այդ կանադական, անգլիական և այլ բնույթի ժողովրդավարություններին։ Հետաքրքիր է, որ այս ժողովրդավարները, երբ որ այստեղ ուրեմն մամուլին ճնշում են, ձեն չեն հանում։ Երբ որ այստեղ ուրեմն ընդդիմությանը ճնշում են, ձեն չեն հանում։ Երբ որ այստեղ հերաշրջումներ են անում, ձեն չեն հանում։ Երբ որ այստեղ ուրեմն դատական համակարգը այսպես վերցնում են, ասենց ճրմրտում են վարչապետի գլխավորությամբ, ձեն չեն հանում։ Երբ որ ազգային ժողովը ներխուժում են, գրավում են, խաժամուժը լցվում է ազգային ժողով, հա, ձայն չեն հանում, դա ասում են, դա ժողովրդավարական է։ Բայց եթե մի, ասենք, չգիտեմ, համասեռամոլին ասեն, որ բանը, քեզ մի քիչ խելոք պահի, այդ դեպքում այս կանադաները, մանադաները և այլն տեսնեք, մի համաշխարհային ոռնոց են բարձրացնում և այլն։ Ուրեմն մեզ պետք չի ձեր ժողովրդավարությունը, վերցեք, գնացեք ստեղից, պետք կլինի մենք կգանք, այդ կբացածենք ժողովրդավարությունը որն է, մենք ինքներս լավ գիտենք, ցավոք սրտի Հայաստանում դա նույնպես չկա, այս Նիկոլի պարագայում, բայց գալ կոտրել մեր ազգային կերպը, ազգային ավանդույթները, արժեհամակարգը, մենք իհարկե թույլ չենք տա։ Սա ինչ վերաբերում է իրենց ժողովրդավարությանը, ինչ վերաբերում ընդհանրապես ազգային, իրենք ասում են, որ գալիս են, որպեսզի անվտանգությունը ավելացնեն, անվտանգության համար շուտ գայիք։ Այս, երբ որ ագրեսիան սկսեց Ադրբեջանը, երբ որ մեր գյուղերը և քաղաքները ռմբակոծվում էին և օկուպացրեց Արցախիկ, ես այն ժամանակ գայք հասնեիք, ասեիք, մենք ուզում ենք անվտանգություն, հիմա եկել եք անվտանգությունը արդեն ռուսները ապահովեցին, զորքը կանգնացրեցին, պատերազմը դադարեցրեցին, խաղապահներին կանգնացրեցին, Սյունիքում զորքը տեղակայեցին, հիմա դուք եկել եք ինչ անվտանգություն, եք անել, ինչ եք անել, այն ժամանակ գոնե մի հատ փամփուշտ տայք, ասեք, ուզում ենք, որ ձեր անվտանգությունը հայ ժողովուրդ աճի, կամ էլ օկուպացիայից հետո մինչև հիմա Ադրբեջանի հետ ինչի՞ք ընդհանրապես դիվանագիտական հարաբերությունը խզեիք, եթե այն ժամանակ չկարողացաք, հիմա մի բան անեիք, հիմա այդ և ամենակարևորը, այսինքն իրանք գալիս են ոչ թե մեր հետ երկողմ հարաբերություններ զարգացնելու, դեսպանատուն են դնում ընդհանրապես, որպեսզի մարդիկ զարգացնեն երկողմ հարաբերություններ պետությունների միջև, տնտեսական, մշակութային, չգիտեմ, քաղաքական, սրանք փաստորեն ոչ թե մեր հետ գործ ունեն, այլ սրանք եկել են երկու նպատակով, մեզ սովորացնեն ինչ է ժողովրդավարությունը ըստ իրենց, և մեկ էլ ռուսներին այստեղից ուրեմն դուրս մղեն, այսինքն մեզ վերաբերվում են ոչ թե որպես պետությանը,
այլ ինչ-որ մի հատ ցեղախմբի, որին պետք է դաստիարակել եւ զերծ պահել այլ պետությունների հետ հոսելու։ Սա ներքին գործերի մեջ խառնվելու դրույթ է, ակնհայտ, հա, ակնառու իրավիճակ է սա, ազգային, ուրեմն, արժանապատվության ոտնահարում է։ Սա Հայաստանի ինքնիշխանության եւ անկախության բացարձակ ոտնահարում է։ Ո՞ւմ է մեղավոր, պարոն Բաբախանյան, երբ որ մեր գերագույնի գույներով, հա, դրոշի, այսպես ասած, գուլպաներ նվիրեցին Կանադայի վարչապետին Նիկոլ Փաշինյանի ձեռամբ։ Սա հենց առաջին քայլը չէր այդ, այսպես ասած, մեր արժանապատվությունն ու անկախությունն ու ամեն ինչը։ Դե գիտեք, դա ամենաստոր բաններ, ինչ որ կարելի էր անել երագույնի հետ, հա, եւ Նիկոլը, երբ որ այդպեսի ստոր բան արեց մեր երագույնի հետ, վիրավորեց մեր ամբողջ ազգային արժանապատվությունը, բայց երբ որ կանադացին էլ համաձայնվեց այդ գուլպան մեր երագույնով գուլպան հագնել եւ ոտնել ցցեց, ասես տեսեք, հա, ես ճիշտ ասած դրանից հետո իմ կոշիկի տակ եմ դրել, տակացուի վրա եմ կպցրել կանադական դրոշը այդ տերևով, հա, հիմա կոշիկի տակն է, դա եթե պետք կլինի կանադայի դեսպանին կարող են ցույց տալ։ Դե եթե ինքը մեր դրոշայի ոտքին է հագնում կոշիկի մեջ գուլպայով, ես էլ կոշիկի տակ դրել եմ իրենց, ուրեմն, կանադական դրոշը, հա, ուղղակի եթերը անհարմար է ցույց տալ։ Հա, հիմա տեսեք, փաստորեն դա ակնհայտորեն ոտնահարում է մեր ինքնիշխանության, չգիտեմ, ինքնիշխան պետությունը նման դեպքում պետք է ինչ աներ, պետք է նոտա աներ, հանձներ Կանադայի, ուրեմն, գործող դեսպանին, Կանադայի կառավարությանը, որ դուք խառնվում եք մեր ներքին գործերին, դուք եք ուզում որոշել, թե մենք ում հետ ինչպես վարվել, այսինքն մեր պաշտոնական բոլոր փաստաթղթերով մենք Ռուսաստանի հետ դաշնակից պետություններ ենք, բոլոր մեր փաստաթղթերում, տնտեսական, ռազմական, քաղաքական դա գրված է։ Հա, ինչ որ մեկը գալիս ասում է դեսպանատունը դնում, որ դու ես այդ դաշնակիցությունը սրա էտա, իմ էտան ես կամ, չգիտեմ։ Հա, դա անգլոսաքսերի կեղտոտ քաղաքականությունն է, որը նրանք արել են մեր դեմ 20-ական թվականներին, 18-20 թվականներին, դու գիտեք, որ նրանց դրդմամբ Հայաստանը անցած դարի 20-ական թվականներին, 18-ից 20 թվականներին խզեց հարաբերությունները Ռուսաստանի հետ, կորցրեց եւ սկսեց զարգացնել հարաբերությունները Թուրքիայի հետ, հետո Թուրքիայի հետ պատերազմներ սկսվեցին, հետո նորից, ուրեմն, պայմանագրեր կնքվեցին, երկու ջանջիգեր պայմանագիր կնքվեց այն ժամանակ անգլիացիների թելադրմամբ Թուրքիայի հետ, երկու հատ։ Բաթումի պայմանագիրը 18 թվականին հունիսի 6-ին եւ Ալեքսանդրոպոլի պայմանագիրը 20 թվականի, ուրեմն, դեկտեմբերի 2-ին։ Հա, եւ այդ ժամանակ փաստորեն Հայաստանը անընդհատ անգլիացիների ճնշմամբ տրվում էր Թուրքիային, որպեսզի նույն քաղաքականությունն է, այն ժամանակ էլ իրենց քաղաքականությունը հետեւյալն էր, ուրեմն, հակազդել Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանում, հակազդեցին այնքան, որ Թուրքիան գրավեց առանց կռվի երկու խոշորագույն հայկական քաղաք, Կարսը եւ Ալեքսանդրոպոլը, հա, եւ ուրեմն Հայաստանի վզին փաթաթեց Ալեքսանդրոպոլի խայտառակ ստորացուցիչ եւ ստրկացնող պայմանագիրը, Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, մինչեւ ռուսները չեկան եւ ուրեմն չազատագրեցին մեզ եւ Ալեքսանդրոպոլ քաղաքը եւ մնացած տարածքները եւ ուրեմն չազատագրեցին մեզ այդ Ալեքսանդրոպոլի եւ Բաթումի պայմանագրերից, որոնք ի դեպ Ռուսաստանը չճանաչեց։ Եվ ուրեմն այսքանից հետո հիմա նորից հետո հայտո մի հատ փետրվարյան ավանտյուրա անգլիական բանով սարքեցին մեթոդներով, այդ ամենի արդյունքում մենք կորցրեցինք հսկայական հողեր 23-րդ դարի 20-ական թվականներին։ Հիմա անգլիացիները նույն բանը շարունակում են։ Հիմա Կանադան, մենք գիտենք, Անգլիայի թագուհու կալվածքն է եւ Կանադան եկել է, որպեսզի, ուրեմն, շարունակի այստեղ անգլիական ավանդական
ՀԱԿ-ը հայկական քաղաքականություն։ Ու փաստորեն Հայաստանի արտաքին գերատեսչության լուր համաձայնությամբ։ Մինչդեռ օրինակ Ռուսաստանի դեսպանատունը բավական կոշտ արձագանքեց, հա, Կանադայի գերատեսչության հայտարարություններին, նրանք անվարտավանություն էին ուղակի որակել այս ամենը։ Սա ևս բավական հետաքրքրական է, որովհետև դժվար է հիշել, որ մի երկրում երկու դեսպանատներ այսպիսի հայտարարություններ անեն ու այդ երկիրը, որտեղ գտնվում են այդ երկու դեսպանատները կամ պետք է գտնվեն, լռում է։ Տեսեք, դա ընդհանրապես նշանակում է, որ այդպիսի երկիր գոյություն չունի։ Եթե քո վերաբերյալ երկու տարբեր երկրներ իրար հետ բանավիճում են եւ դու զեն չես անում, ոչ զեն ես անում, ոչ ասում ես մի ռոպե լինի, բանա նոտա չես տալիս, հա, դա նշանակում է, որ դու արդեն գոյություն չունես, հա, եւ քո վերաբերյալ կարող են անել ամեն ինչ։ Ավելին, երբ որ Կանադայի կողմից, արտգործնախարարի կողմից արվում այդպիսի լկտի հայտարարություն, թե ինչի համար իրենք գալիս Հայաստան, հա, փոխանակ մեր արտգործնախարարը վրդովի անհամաձայնության նշաններ հայտնի, ասում եմ, մենք ողջունում ենք Կանադայի դեսպանատան, ուրեմն, բացումը Երևանում, հա, այսպես լայն ժպիտով, այդ լայն ժպիտը նա ամենտեղ, ուրեմն, իր ընդմիջում, որ լայն ժպտում է, ուրեմն, դրանից ինչ որ քաղաքակրթության տեսք է ստանում իր պատկերը, սակայն իրականում, ուրեմն, նա լայն է ժպտում թուրքերին, լայն է ժպտում անգլիացիներին, եւ դա իհարկե անդրադառնալու է հայ ժողովրդի վրա շատ ծանր հետևանքներով, որովհետև ինչպես պետք է, օրինակ, պատկերացնենք, ինչպես պետք է Կանադայի դեսպանատունը հակազդի Ռուսաստանին, Ռուսաստանի, ուրեմն, եւ Հայաստանի միջև գործընկերային կամ դաշնակցային հարաբերությունների զարգացմանը։ Նշանակում է, նա դնելու է այսքան փող, կանչելու է այստեղ մեր տեղական դավաճանիկներին, ովքեր փողի դիմաց կարան Թուրքին էլ ծախեն Հայաստանը, ինչա 6000 դոլարով բան էին ծախել, չէ՞, բանը, ՊՎՕ-ի հետ հակաօթային պաշտպանության կոորդինատներն էին ծախել, չէ՞, 6000 դոլարով, որի արդյունքում մի պատերազմ կործանվեց, հա, մի պատերազմ, մի ամբողջ բանակ, հա, 6000 դոլարով։ Այսքան, ուրեմն, գիտեք ինչ, Հայաստանում երևի նրանք մտածում են, որ խաղուպար է, դավաճան գտնելը շատ հեշտ է, հա, ինչ որտեղ մենք մեղավոր ենք, որ այդպիսի կարծիք են մեր մասին ձևավորվել, այսինքն ինքը գալիս է փողը դնում է, ու ասում է՝ դու արի խոսա ռուսների դեմ, դու արի խոսա ռուսների դեմ, տեսնենք ինչքան հաճացող կան հիմա։ Հիմա այդ հաճացողները քիչ են, այսինքն դեսպանատները գալիս են, սկսում են հաճացնել, հա, հաճացնում են, հիմա այդ քիչ են, մի հատ է Կանադան իրա թրծակն է բերում փողի, որպեսզի ինքն էլ իր հաճացողներին, ուրեմն, վարձի, ուրիշ ձև ո՞նց պետք է հակազդի, ինչ պետք է անեն, ասենք խոմ չեն կարող այն պահին, երբ որ հայ-ռուսական, ասենք, չգիտեմ, տնտեսական հարաբերություններ են կայանում, կանադացի դեսպանը մտնի ու սկսի, ուրեմն, ճմրտել թղթերը եւ կուլ տալ, այսինքն իրանք մարդկանց են, չէ՞, վարձելու, այդ մարդիկ դավաճաններ են, որովհետեւ նրանք վարձվում են այլ պետության կողմից իրենց սեփական պետության դեմ գործառույթ իրականացնելու համար։ Դե դրանք կան, քիչ չեն, շատ են, կան նաեւ ապուշներ, որոնք այդ վարսկան դավաճանների ուղեղները լվանում են այդ ապուշների, եւ այդ ապուշները կրկնում են այդ հիմարությունները, բայց հիմնականում, այո, խնդիրը հետեւյալն է, պետք է Արարատ Միրզոյաննա, թե Արաբատը, Արարատը, հիմա վերջը տենցը չիմացանք, հա, նա պետք է վերկանգներ, ասեր, գիտեք ինչ, մի հատ բացատրեք, դուք ո՞նց եք ուզում հակազդել հայ-ռուսական հարաբերություններին, ո՞նց եք ուզում հակազդել, ինչ պիտի անեք, հա, եւ ընդհանրապես դուք ո՞վ եք, որ դուք հակազդեք, որոշեք մեր երկիրը ում հետ ինչ հարաբերություններ ունենա, ում հետ հարաբերություններ չունենա, մենք ինքներս կորոշենք, մեր ժողովուրդը կորոշի, մեր ուրեմն համապատասխան մարմինները կորոշեն, թե մենք որ երկրի հետ ինչպիսի հարաբերություններ պետք է ունենանք։ Հիմա իշխանության, այսպես ասած, գլուխը խառն է, իրենք ամենակարևորը համարում են հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հարաբերությունները, ինչի համար կառավարության վերջին նիստում Նիկոլ Փաշինյանը հանձնարարեց, որ արագացրեք Քրչի հետ, այսպես ասած, ձեռք բերված պայմանավորվածությունների կատարումը,
Վերջին հանդիպման ժամանակ պայմանավորվածություններ էր ձեռք բերվել բանագնացների կողմից սահմանների բացման հետ կապված երրորդ երկրների հետ առումով եւ այլն։ Ինչ կասեք այս գործընթացի մասին եւ ինչու է շտապում իշխանությունը այսքան։ Մեր ուրեմն արևմտահպատակ իշխանությունը շտապում է, որովհետեւ գիտի, երբ որ Ռուսաստանը կվերջացնի իր ուրեմն սահմանապակ ռազմական գործողությունը Ուկրաինայում, հաջորդ հարցը պետք է զբաղվի մեր տարածաշրջանով, որովհետև այստեղ էլ այնքան մեծ խառնաշփոթ է, որ Թուրքիան հարձակվում է Սիրիայի վրա, հա, Ռուսաստանը հենց այսօր հայտարարեց, որ թույլ չի տա, որպեսզի Թուրքիան ուրեմն օկուպացնի սիրիական տարածքներ, մյուս կողմից ուրեմն Ադրբեջանը իր խաղն է խաղում, հա, Ղազախստանը իր խաղն է խաղում, Հայաստանը չես հասկանում ինչ է անում, այսինքն հասկանալի է, բայց ասենք այս խառնաշփոթ այսպիսի մի իրավիճակ է ձևավորում, այսինքն Հայաստանը դրանով ուզում է շուտ մտնել թուրքական ազդեցության ներքո եւ ուրեմն ամրապնդվել այդ թուրքական դաշտում։ Հայաստանի նպատակը դա է։ Դրա համար Հայաստանը ամեն ինչ անում է արագ-արագ, աղավնոենք հանձնում, բերձորենք հանձնում, ինչապես ճանապար ենք բացում, այլ ինչապես ձեզ, որպեսզի մենք մտնենք ձեր մեջ, հա, նրանք էլ ասում են ցեղասպանության մասին մոռացեք, սրա մասին մոռացեք, նրա մասին, հողերի մասին մոռացեք, ամենի մասին մոռացեք, եկեք շուտ արեք, ուրեմն հա, շարվարները դիչացրեք, նստեք այստեղ։ Եվ այս մեր իշխանությունները դա էլ անում են, շտապում են, որովհետև իրավիճակը զարգանում է շատ արագ եւ այլևս այսպես եւ սրանց հետ եւ նրանց հետ եւ նրանց օգտին եւ սրանց օգտին խոսելը չի լինի, հիմա պետք է նայեն, թե ոնց է, ով ոնց է գործում, ով ինչ է անում եւ ով ինչ արժեքների է դավանում։ Հիմա եթե Հայաստանը գնում է ՆԱՏՕ-ական Թուրքիայի հետ, այն շատ տարօրինակ բան է, ասում եմ, երրորդ երկրների քաղաքացիներին ենք թույլ տալիս, բա ասենք մեր քաղաքացիները ուրեմն երրորդ սորտի են, հա, որ ասենք ինչ ուրիշ քաղաքացիները, ով է այդ երրորդ սորտը, ադրբեջանցիները, բա երրորդ երկիր Ադրբեջանն է, այսինքն խոսքը գնում է, որ ադրբեջանցիները կարող են գալ Հայաստանով անցնել, մտնել Թուրքիա, դրա մասին է խոսքը, այդ երրորդ երկրների քաղաքացիները ովքեր են, ուրիշ երկիր, վրացիք կարող են, իրենք ունեն սահման, գնում գալիս են, պարսիկները ունեն սահման, գնում գալիս են, ռուսները ունեն սահման եւ ծովային եւ ուրեմն օթային հաղորդակցություն, գնում գալիս են, այսինքն ով պետք է գնա այդտեղ, երրորդ երկիրը ո՞րն է, Ադրբեջանն է, այսինքն Հայաստանի ամբողջ քաղաքականությունը այն է, որ ադրբեջանցիները Հայաստանով կարողանան անցնել մտնեն Թուրքիա, սա է ամբողջ խնդիրը։ Որն էր, բա մեր շահը պարոն Հովխանյանի վերջով այս գործընթացից, նույն հայ-ադրբեջանական այդ հանձնաժողովն էլ, հա, սահմանների բացման, այսպես ասած, ակտիվ գործընթացի փուլի մեջ է, ի՞նչ է տալուս ամեն։ Չէ, գիտեք ինչ, ցանկացած գործընթաց կարելի է վարել ի վնաս քեզ, եթե վարողը դավաճան է, եթե վարողը հիմար է, անգրագետ, ապուշի մեկն է, հա, փողոցից մի հատ վերցրած, հա, անկապ մեկն է, հա։ Եվ կարել է նույն գործընթացը վարել իօգուտ մեզ, եթե վարողը հայրենասեր է, գիտակ է, ունի համապատասխան փորձառություն, համապատասխան ուրեմն դիվանագիտական գիտելիքներ, քաղաքական գիտելիքներ եւ այլն։ Հիմա նույնն է հայ-ադրբեջանական ուրեմն այդ լոգիստիկայի բացման հետ կապված, դա կարելի է անել այնպես, որ դա օգտակար լինի մեր տնտեսության համար, եւ կարելի է այնպես անել, որ դա կործանարար լինի ընդհանրապես Հայաստանի համար։ Հիմա սրանք անում են այն ամեն ինչ իրենց հեղաշրջումից, 18 թվականի հեղաշրջումից մինչեւ օրս, որպեսզի Հայաստանը կործանեն։ Ինչ է պետք անել, պետք է երկու բան անել, մեկը պետք է սրանց հեռացնել, երկրորդը պետք է Հայաստանը տանել դեպի միութենական պետություն, Ռուսաստան, Բելարուս, Հայաստան միութենական պետության մեջ։ Շատ պարզ երկու խնդիր կա, մեկը տակտիկական, հիմա է պետք լուծել, մեկը ստրատեգիական,
էլի շուտով պետք է լուծել։ Սա մեր շարժման գիծն է եւ մենք դա շատ պարզ ներկայացնում ենք մեր հանրությանը։ Իսկ մնացյալ ուժերը, հա, թե դիմադիր, թե իշխանական միասին նշում էին Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության տոնը, ԱՄՆ դեսպանատանը։ Ինչ կասեք այս մասին, որովհետեւ բավական մեծ շուկով այն նշվեց եւ ներկային թե ընդդիմադիր կարկառուն ներկայացուցիչներ, թե նաեւ իշխանական բավական հետարքիր, այսպես ասած, համախումբ էր տեղի ունեցել։ Գիտեք, այս պահին իշխանականը հասկանալի է, նրանք երբեք չեն թաքցրել, որ նրանք արևմտամետ, արևմտահպատակ, այսպես ասած, հոգով, սրտով, մտքով բանեն, ինչ են, լավ, մարդիկ են, ասենք, հա, իսկ ընդդիմության պարագայում իհարկե այդտեղ հարցեր կան, եթե Ամերիկան այսօր ըստ էության պատերազմում է Ռուսաստանի հետ, հա, եւ ուրեմն պատերազմում է Ռուսաստանի հետ, եւ զենքով, եւ գաղափարով, եւ ուրեմն վարձկաններով, եւ իրենց ուրեմն արբանյակները տալիս են հետախուզական տվյալներ, ուրեմն ամեն վարկյան հակառուսական ուրեմն գործունեություն են ծավալում, հա, պետք է ընդդիմադիրները որոշեն իրենք որ կողմն են վերջը։ Իրանք ունեն ինչ որ պատկերացում, որ եթե քո դաշնակցին, կապետություն, որը քո դաշնակցի հանդեպ կատարում է ըստ էության ռազմական գործողություններ, դու գնում ես այդտեղ, նշում ես, հրճվում ես, բան, փաստորեն այս հարցում, նաև, չգիտեմ, Մինսկի խմբի հարցում, նաև մի շարք այլ հարցերում մենք տեսնում ենք, որ ընդդիմությունը եւ իշխանությունը շատ ավելի համերաշխ է։ Համերաշխ է։ Ինչ վերաբերում է ոչ համերաշխ հարցերին, մենք ասենք թե Արցախի հարցին, մենք ճիշտ ասած ընդդիմությունը պետք է նաև ասի, ինչպես է այլ լուծումներ առաջարկում, այդ լուծումները չի առաջարկում։ Եվ այդ համերաշխությունը մեզ տխրեցնում է, ճիշտ ասած, մենք չենք ուզենա, որ մեր ընդդիմադիր գործընկերները, մենք հարգում ենք իրենց, բայց չենք ուզենա, որպեսզի այդպիսի համերաշխության մեջ մտնեին, ուրեմն իշխանությունների հետ բազմաթիվ շատ կարևոր եւ սկզբունքային հարցերում։ Այսօր գիտեք ինչ, Ամերիկայի տոնը, ասկի Ամերիկայում կարգին չեն նշում։ Հա, նախ գիտեք, հայտնի է, որ 200 մարդ է սպանվել, 198 հոգի սպանվել է Ամերիկայում իրենց անկախության այդ օրվա ընթացքում, 198 հոգի։ Այսինքն այդտեղ այդ երկիրը ինքը չի նշում, այնտեղ խնդիրներ կան իրանց ներքինը։ Եվ դա միայն, ուրեմն, միայն հրազենից, բացի դրանից, ուրեմն սառազենքը հենց չենք ասում, միայն հրազենից 198 հոգի մարդ է սպանվել։ Հետո Ամերիկայում այդ օրը, գիտեք, չէ, ասենք հիմնական նշելու ձևը, ասենք հոտդոգների ուտելու մրցումներն են հիմա դարել, ասենք ով ինչքան հոտդոգ կուտի ավելի արագ կամ շատ։ Էությունը կամաց-կամաց շեղվում է դեպի հոտդոգը, եւ ես խորհուրդ եմ տալիս մեր ընդդիմադիրներին մեկ անգամ եւս քննել իրենց մեջ, արդյոք այս, ուրեմն, երկկողմանի բոլորին լավ լինելու դիրքը, դիրքորոշումը օգուտ է տալու մեր երկրին։ Որքանով մեր երկրին օգուտ կտա Հիսուս Քրիստոսի արցանի տեղադրումը Հատիս լեռան վրա։ Այս մասին կառավարության ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ իրենք սա համարում են, որ արցանը կմեծացնի զբոսաշրջիկների հետաքրությունը Հայաստանի նկատմամբ, եւս տեղյցյան իշխանությունը տվեց իր դաբրոն այս չարչարկված թեմային, ինչին եկեղեցին բազմիցս նշել է, որ իրենք դեմ էին։ Ինչ կասեք դուք այս մասին, պարոն Ողոխյան։ Ես կասեմ հետևյալը, ես չգիտեմ ինչի
որն է դրա պատճառը, որ եկեղեցին է դեմ, ես ուղղակի հասկանում եմ, որ Նիկոլը ի վիճակի չի հասկանալու որևէ այլ բան, քան փողտալ, փողվերցնել, հա? Այսինքն իր համար ամբողջ այս Քրիստոսի արցանի կառուցումը վերահսվում մի բանի, որ ուրեմն դրանից շատ զբոսաշրջիկ կգա և շատ փող կաշխատի ուրեմն Նիկոլի բյուջեն։ Հետո շատ պրեմիաներ կտան իր պատգամավորներին և մինիստրներին և քաղաքապետներին, ովքեր ծառայում են իրեն հլու հնազանդ։ Հիմա ստացվում է հետևյալը, որ Նիկոլը չի տեր, այսինքն կարող է վաղը եկեղեցի կառուցել, ինչ-որ մարդ, և Նիկոլը եկեղեցին տեսնի որպես էլի տուրիստական օբյեկտ, ոչ թե հոգևոր։ Նա չի տեսնում, որ Քրիստոսի արցանը ունի հոգևոր նշանակություն, հոգևոր զարգացման նշանակություն, ունի մշակութային նշանակություն, ունի մարդկանց, ուրեմն ներքնաշխարը, ոնց որ վերա, ուրեմն լիցքավորելու նոր հոգևոր լիցքերով։ Նա այդ ամենը չի տեսնում, նա տեսնում է մի բան, որ կգան զբոսաշրջիկները, կնայեն այդտեղ, մեկն է կարող էլ տոնս ծախի, փող կառնենք։ Սա նշանակում է, որ Նիկոլի վիճակի չի հասկանալ հոգևոր զարգացման հանրության զարգացման նշանակությունը։ Նա պատկերացնում է ամեն ինչ իր ուրեմն այդ շատ սահմանափակ, իսկ գուցե պարզապես նա քրիստոնյա չի, ես չեմ կարող ասել, բայց այդպիսի գրեհիկ բացատրություն այսպիսի հոգևոր թեմային իհարկե անսպասելի էր։ Նույնիսկ Նիկոլի պարագայում, որովհետև գուցե ինչ-որ մեկը նա գոնե խորուրդ տար, ասեր գոնե նշանակությունը, Քրիստոսի արցանի նշանակությունը այս հոգևոր թեմաները, մշակութային թեմաները և հասարակության միասնականությունը ընդգծելու կամ դրան դա խթանելու թեմաները խոսեր, հետո վերջի կետում ասա նաև, գիտեք, բացի այս ամենից, նաև զբոսաշրջային էֆեկտ կա։ Դե նա բավական անկեղծ է նման հարցերում։ Ամառային այս շրջանում ստացվում է, որ ընդդիմությունը խորհրդանից ըստ էության նաև պաշտոններից ազատվեց և որևէ կերպ ներկայացված չէ, նույնիսկ իշխանությունն էլ կատակում էր, թե ընդդիմությունը հիմա արդեն ոչ խորհրդանում է, ոչ էլ փողոցում է, բայց այդուհանդերձ այսօր ևս հանրահավաք է սպասվում։ Ինչ է լինելու այս ամառային շրջանը էլի հանրահավաքներով և այլնով փորձելու է քաղաքական օրակարգը թեժ պահել, թե այդուհանդերձ պետք է սպասենք աշնանը իրական քաղաքական զարգացումների։ Այդ հարցերը պետք է տաք կազմակերպիչներին, սակայն գոնե վերջի շրջանում այդ հանրահավաքները չէի ասի, որ ընդհանրապես քաղաքական օրակարգում տեղ ունեն, երկրի քաղաքական օրակարգում, որովհետև կարծես թե հանրահավաքները իրենց համար են, երկիրը իրենով է ինչ-որ ձևով գլորվում, չգիտես ուր, իշխանություն ինքը իր համար է աշխատում և այլը, ժողովուրդն էլ ոչ նրա հետ կապ ունի, ոչ նրա հետ, ոչ էլ նրա հետ, մեկ ուսացված և անտարբեր։ Դրա համար այդ կլնի հանրահավաք, չի լինի հանրահավաք, ճիշտ ասած դա արդեն այսօրվա դրությամբ այդքան էական չի, էականը նորից եմ ասում ասելիքն է, ծրագրերն են և սկզբունքային դիրքորոշում հայտնելն է, որը որ մենք ոչ ասելիքն ենք հասկանում, ոչ սկզբունքներն ենք տեսնում, ոչ էլ ուրեմն տեսնում ենք կոնկրետ ծրագրեր և լուծումներ, որը կցանկանայինք տեսնել և ակնկալում ենք քաղաքական բոլոր ուժերից այդ կոնկրետ առաջարկները դնել սեղանին և քննարկել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։